Հեռավոր ձեր տուն։ 37 տարի սպասել եք։ Ուլա ջան, ժաշտի մելելա, սաղ տեղին սել քանդելա։ Քարերը որ թափեց ձորը վրեխուն հանեցի լուսամուտով։ Բարացել է պանողը տուց, տռնողը տուց եկավ, չէր կան։ Ձորը ուսես երկուս տուց եկավ։ Սաղ սալամատ իրեքս էլ փրկվեցինք։ Ենա ժաշկը ելելա այդ օրվանից մինչ անցարսօր ստեղ ենք։ Տո թորսելա, ծորսելա, ստեղ ենք։ Զուգարանը տրսել ա, բաղնիք չունենք։ Բաղնիք էդ մենք կիրովական աղջկանս տանը լղանամ կալի։ Թղթով սարքած ա։ Թուղթ ու ժեշտ ա։ Այնտեղ մենք ձմեռը չենք կարում, այդ մի տուրը փակում ենք, ստեղ ենք մնում։ Յոլ ենք կեցում, մի օր տաք, մի օր ցուրտ, յոլ ենք կեցում։ Երեխեքս օգնում են, բերում են, այդ վերջը գլուխ տես թաղեցնում, ստյան ընդյան բերում են։ Ծեր արել են, յոլ ենք կեցում։ Կարելի ա։ Մենք եկել ենք ձեզ լավ նորություններ հայտնելու, շնորհավոր ձեր տունը։ 37 տարի սպասել եք։ Ապրեք, ապրեք։ Աչքներդ լույս լինի։ Առողջ մնաք, լավ վայելեք։ Այս պայմաններից դուրս կգաք, տուն կունենաք, ու թող շատ երեխեք ծնվեն այդ տան մեջ։ Ապրեք, ապրեք, շատ, շատ գոհ եմ, Գոգո ջան։ Աչքներդ լույս։ Բոլորս դե։ 88 տարեկան եք։ 51 տարեկանից սպասում եք, որ պետք է տան հարց լուծվի։ Դե այսօր էդ օրն ա, տան հարցը լուծված ա։ Շատ լավ, օգնեք, շուտ տուն գտնեն, հա։ Շատ, շատ։ Առայժմ, պապի ջան, լավ լինես, ցավդ տան, գնացինք։